Ջարդարարվեստի նախարար Վրես Սաբունջյան այսօր քննական շրջաբուդիդ մգադարեց Սլաթը եւ Շաքկա շրջաններու մեջ գտնվող դարբեր գործարաններ։ Այս առիթով անհայտարարեց, թե կառավարությունը գտի մի անհրաժեշտ կայլերուն լիբանանյան արդատությունները պաշտպանելու համար Սուրիոթի մակրված դակնաբին շղթական աստեցություններ են։ Ջարդարարվեստի նախարարը նաեւ հայտնեց, որ մոդորեն միդի գումարվի խորհրդաժողովը մշակելու համար գործարաններու թափոններեն ճիշտ կերպով ծերբազադելու ծրագիրը։ Սաբունջյանի շրջակայության ընթացքին լսեց Ջարդարարվեստի մարզի գապած մտահոգությունները եւ առաջարկները։